Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ավանդույթի համաձայն կիրակի օրը երեկոյան ժամը 21:00-ին ես ուղիղ եթերի միջոցով ներկայացնում եմ անցնող շաբաթվա գլխավոր իրադարձությունների ամփոփում և վերլուծություն։ Ավարտվում է 2025 թվականի 40-րդ շաբաթը սեպտեմբերի 29-ից հոկտեմբերի 5-ը ներառյալ։ Այսօր Հայաստանում տոների և հիշատակի օրերի մասին օրենքով երկու տոն է նշվում։ Մեկը դա ուսուցչի տոնն է, որը նշվում է այսօր, և այդ կապակցությամբ ես ուզում եմ շնորհավորել բոլոր այն ուսուցիչներին, ովքեր հավատարիմ են իրենց կոչմանը, իրենց առաքելությանը, ովքեր գիտակցելով իրենց առաքելությունը պատասխանատու կերպով մասնակցում են մեր մատաղ սերնդի դաստիարակման գործին։ Դա մեզ համար, ինձ համար նաև ընտանեկան տոն է, որովհետև իմ ծնողները ուսուցիչներ են եղել, մանկավարժներ, իմ քույրերից մեկն ունի մանկավարժական կրթություն, ես ինքս որպես դասախոս նույնպես ներգրաված եմ եղել գիտամանկավարժական գործունեության մեջ, կինս է մանկավարժ մասնագիտությամբ, այնպես որ մեզ համար սա նաև որոշակի իմաստով ընտանեկան տոն է, բայց ես ուզում եմ շնորհավորել բոլոր ուսուցիչներին։ Իհարկե, ասում ենք բոլոր, նրանց, ովքեր որ գիտակցված են մոտենում իրենց առաքելությանը, այն ուսուցիչները, ովքեր այցելում են Աննա Հակոբյանի տգետների դպրոցին, հարկադրաբար, ստիպողաբար, այն ուսուցիչները, ովքեր դեռևս քարոզում են նիկոլական, թշնամական գաղափարները դպրոցում, այս տոնը նրանց չի վերաբերում։ Նրանք մանկուրտներ են, նրանք շատ վտանգավոր մարդիկ են մեր հասարակության մեջ, այս տոնը վերաբերում է այն ուսուցիչներին, ովքեր առաքելություն ունեն երիտասարդ սերնդի դաստիարակության, նրանց մեջ հայրենասիրական զգացողությունների դաստիարակության, նրանց գիտելիքների փոխանցման գործում։ Իդեպ ասեմ, որ այսօր ուսուցչի օրվա կապակցությամբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ չի հղել և չի շնորհավորել ուսուցիչներին։ Սևանում նա հեծանիվ է քշել, մեկ օր առաջ իր կնոջ համար խորոված է պատրաստել, բայց այսօր որևէ տոնական միջոցառման, նաև ուսուցիչների օրվան նվիրված չի մասնակցել։ Սա խորտ երևույթ է, որովհետև մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը ուսուցիչները պատշաճ գնահատված են եղել և վարչապետի մակարդակով պաշտոնական միջոցառումների մասնակից են եղել։ Իդեպ ասեմ, որ այսօր նաև 2021 թվականից Հայաստանում նշվում է մեկ այլ կարևոր օր, դա ազգային փոքրամասնությունների օրն է։ Այդ օրը մեր տոնացույցում, տոների հիշատակի մասին օրենքում հայտնվել է 2021 թվականից, այսինքն ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո, բայց այսօր ոչ մի պաշտոնյա, ոչ հանրապետության նախագահը, ոչ վարչապետը, ոչ ազգային ժողովի նախագահը որևէ ուղերձ, որևէ շնորհավորանք չեն հղել ազգային փոքրամասնություններին, ովքեր ապրում են մեր հասարակության մեջ, ովքեր մեր երկրի քաղաքացիներն են, ովքեր որ իրենց ազգային, մշակութային, լեզվական, կրոնական առանձնահատկություններով ոչ միայն գեղեցկացնում, գունավորում են մեր հասարակական կյանքը, այլ նաև նշանակալի դերակատարություն ունեն Հայաստանի Հանրապետության զարգացման, շենացման, պաշտպանության կազմակերպման գործում։ Ոչ մի շնորհավորական ուղերձ չի հղվել Հայաստանում ապրող ազգային փոքրամասնություններին։ Հայաստանում կան մի շարք ազգային փոքրամասնություններ, մասնավորապես եզդիներ, քրդեր, ասորիներ, ռուսներ, հույներ, հրեաներ, ուկրաինացիներ, լեհեր, նրանցից 4-ը եզդիները, քրդերը, ասորիները և ռուսները ունեն նաև ներկայացվածություն ազգային ժողովում, ցավոք սրտի եզդիները, քրդերը և ռուսները ոչ լավագույն գործիչների կողմով, որովհետև նրանք ընդգրկված են քաղաքացիական պայմանագիր
խմբակցության համամասնական ցուցակով այդպես են ընտրվել падգամավոր, այսինքն այդ հրաշալի եզդի ժողովրդին խորհրդանում ներկայացնում է անփառունակ տխրահռչակ Ռուստամ Բաքոյանը, որը ուղղակի խայտառակում է այդ հրաշալի ժողովրդին։ Եվ ահա ոչ ոք ազգային փոքրամասնությունների օրվա առիթով շնորհավորական ուղերձ չի եղել։ Ինձ հետաքրիր է, նայեմ, այս զուգահեռ այս եթերի ընթացքում տեսնեմ գոնե մարդու իրավունքների պաշտպանը նրա անցած տարի կարծեմ ունեցել է, այս տարի ունեցել է շնորհավորանք, թե չէ ուղերձ։ Ոչ, այսօրվա դրությամբ նա ոչ մի ուղերձ չի ունեցել, 3 ա եղել նրա վերջի ուղերձ։ Նույնիսկ մարդու իրավունքների պաշտպանը շնորհավորական խոսք չի եղել ազգային փոքրամասնություններին։ Սա այն դեպքում, երբ որ հիմա իրենց միգրացիոն քաղաքականության հետևանքով Հայաստանում արդեն բնակություն են հաստատել, չնայած ժամանակավոր թերևս կացության հատուկ կարգավիճակով, բազմաթիվ հնդիկներ, պակիստանցիներ այդ կողմից նրանց ազգային պատկանելությունը, կրոնական պատկանելությունը մեզ համար պարզ չի, արտաքնապես ենք մենք նրանց ասում, որ նրանք հնդիկներ են, որոնց թիվը իդեպ մոտ արդեն 3 անգամ գերազանցում է Հայաստանում մինչ այդ բնակված բոլոր ազգային փոքրամասնություններին։ Նաև այս տոնական օրերի խորհուրդը անցնելով, ասեմ, որ 3 էլ հոկտեմբերի 4-ին քաղաքի տոնն էր նշում Հայաստանի իր մեծությամբ երկրորդ քաղաքը Գյումրին, որի կապակցությամբ ոչ մի շնորհավորական ուղերձ որևէ պաշտոնյայի կողմից չի հնչեցվել, ինչա թե Գյումրի բնակիչները մեծամասնության մեջ մերժել են այս իշխանություններին եւ չեն ընտրել իրանց էլեկտրիկ Սարիկին որպես քաղաքապետ, դա թերևս պատճառը հանդիսացել, որ ոչ վարչապետը, ոչ որևէ այլ պաշտոնյա չի շնորհավորել Գյումրի քաղաքին, քաղաքի օրվա կապակցությամբ, քաղաք, որը իր մշակութային առանձնահատկություններով ունի յուրահատկություն, որպես իր ավանդույթներով Հայաստանի արևելյան մասի մեր արևելյան Հայաստանի ամենահին քաղաքներից մեկն է, շատ կոլորիտային ավանդույթներով ամեն իմաստով, հրաշալի բնակիչներով, մեր ժողովրդի բազմաթիվ արժեքավոր զավակներ, որոնք մեզ համար հպարտություն են, հատկապես արվեստի, մշակույթի, սպորտի բնագավառում մեր հիմնական ուրեմն ակնառու գործիչները մի զգալի մասը գյումրեցիներ են, թատրոնի, կինոյի, գեղանկարչության, սպորտի տարբեր տեսակների, հատկապես ըմբշամարտի, ծանրամարտի ավանդույթներով, բռնցքամարտի, բայց այդ քաղաքի բնակիչներին որևէ մեկը չի շնորհավորել։ Մենք սիրով շնորհավորում ենք մեր սիրելի գյումրեցիներին եւ այդ հրաշալի քաղաքին, որը նաեւ մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը կատարված ներդրումների շնորհիվ նաև շատ գեղեցկացել էր հատկապես քաղաքի կենտրոնական մասը եւ դարձել գրավիչ զբոսաշրջության իմաստով, իսկ այն ինչ որ արել այս իշխանությունը, դա քաղաքի տոնին նախորդող օրը Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանի հանիրավի ուրեմն մեղադրական վճռի կայացումն ու հրապարակումն էր, այսինքն այս իշխանությունների շնորհավորական ուղերձը քաղաքի տոնի կապակցությամբ իրենց հոգևոր առաջնորդի մեղադրական վճիռն էր, դատապարտելով նրան հանիրավի կերպով 2 տարվա ազատազրկման։ Գանք շաբաթվա իրադարձություններին։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը նախորդ շաբաթվանից դեռ սկսած մի անտրամաբանական շրջագայությունների շքերթի մեջ է, Երևանից Մոսկվա մասնակցելու ատոմային համաժողովի, որտեղ պետությունների ղեկավարներից ներկա են եղել միայն Ռուսաստանի նախագահն ու Բելարուսի նախագահը, Մոսկվայից մեկնել է Նյու Յորք մասնակցելու ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստին, երբ որ արդեն հիմնական պատվիրակությունները հեռացել էին, եւ ելույթ է ունեցել մի հատ կիսադատարկ դահլիճում, մի ելույթ, որը խիստ վիճահարույց էր իր բովանդակությամբ, որովհետեւ դրան նախորդել էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ելույթը, որտեղ նա Հայաստանին իր ելույթում 11 անգամ որակել էր որպես ագրեսոր օկուպանտ,
եւ դրանով հստակ արտահայտել, որ ինքը Հայաստանի հետ բարեկամություն, խաղաղություն հաստատելու որևէ մտադրություն չունի, այլ հակառակը դեռ նոր է սկսում ՄԱԿ-ի այդ բարձր ամբիոնից, որտեղ յուրաքանչյուր պետության ղեկավար իր ուղերձն է հղում ամբողջ աշխարհին, այդ ամբիոնից ոչ թե խոսում է Հայաստանի հետ բարեկամության, համագործակցության իր մտադրության մասին, այլ Հայաստանին 11 անգամ անվանում է ագրեսոր եւ օկուպանտ։ Դրա հետ միասին Իլհամ Ալիևը խոսել էր իր տերմիններով, հղում անելով Վաշինգտոնի օգոստոսի 8-ի փաստաթղթերին, որոնք Նիկոլ Փաշինյանը եւ խմբակը փորձում են ներկայացնել իբրև խաղաղության ձեռքբերում, նա նշել էր, որ դա ընդամենը միջանցք է, Զանգեզուրի միջանցք, Ադրբեջանի հիմնական մասը Նախիջևանին կապելու համար։ Ընդ որում նա իր խոսքում բացարձակապես ոչ մի բառ չի խոսել Հայաստանի սահմանները բացելու, Հայաստանին տրանսպորտային ենթակառուցվածքների հասանելիություն ապահովելու եւ համագործակցելու մասին։ Այսինքն հստակ նշել է, որ Վաշինգտոնում ստորագրված փաստաթուղթը ընդամենը մեղրին Ադրբեջանին հանձնելու մասին փաստաթուղթ է եղել։ Եվ Նիկոլ Փաշինյանը փորձեց Ադրբեջանի նախագահից պարզաբանումներ պահանջել Զանգեզուրի միջանցք եզրույթի օգտագործման վերաբերյալ։ Իհարկե իրեն ոչ ոք ոչ մի պարզաբանում չի ներկայացրել, ոչ էլ կներկայացնի, ոչ էլ իրեն որևէ մեկը, որը քարտեզ է ցույց տվել Հայաստանի վերաբերյալ, որը ինքը խնդրել էր Ադրբեջանի նախագահից, նույն այդ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից դեռևս 2022 թվականի սեպտեմբերի 22-ին։ Հիշում եք, չէ՞, որ նա այդ ժամանակ ասում էր, թող Ադրբեջանի նախագահը ցույց տա այն քարտեզը, որը ինքը համարում է Հայաստան, բայց Ադրբեջանի նախագահը այդպես էլ ոչ մի քարտեզ նրան ցույց չի տվել։ Նյու Յորքից Նիկոլ Փաշինյանը անմիջապես ուղևորվում է Ստրասբուրգ եւ այնտեղ արժանանում է բարձր մակարդակի ընդունելության, իսկապես նրան ընդունել են բարձր մակարդակով, 100 պատշաճի, ինչը որ վկայում է եվրոպական արժեքային համակարգի խորը ճգնաժամի մասին եւ Եվրոպայի խորհրդի որպես կազմակերպության արդեն կարող ենք ասել գաղափարաքաղաքական տապալման մասին։ Ինչի համար եմ ասում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին ընդունել է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահը, Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախագահը, մարդու իրավունքների հանձնակատարը Եվրոպայի, նա ելույթ է ունեցել խորհրդարանական վեհաժողովում, այսինքն սրանք վկայում են բարձր մակարդակի պատշաճ ընդունելության մասին։ Իսկ հարցը առաջանում, ում են Եվրոպայի խորհրդում նման պատիվներով եւ հարգանքով ընդունելության արժանացնում։ Մի պետության ղեկավարի, իդեմս Հայաստանի Հանրապետության, որը Եվրոպայի խորհրդին անդամակցել է 2001 թվականի հունվարի 25-ին, այսինքն ոչ թե Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում, այլ դեռևս Ռոբերտ Քոչարյանի նախագահության շրջանում, եւ անդամակցել է Հայաստանը Ադրբեջանի հետ միաժամանակ նույն օրը, նույն որոշմամբ, պայմանով, այսինքն այդ երկու երկրները Եվրոպայի խորհրդին անդամակցել են միաժամանակ նախապայմանով։ Նախապայմանը եղել է այն, որ նրանք Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում պետք է գտնեն խաղաղ լուծումներ։ Այսինքն միայն խաղաղությամբ պետք է լուծեն կոնֆլիկտը։ Դա նախապայման է եղել։ Այսինքն եթե այդ նախապայմանը խախտվի, պետք է այդ երկու երկրներն էլ դուրս հրավիրվեին Եվրոպայի խորհրդից։ Ընդ որում մի կազմակերպություն, որի արժեքային հիմքում 3 հիմնարար հենասյուներն են. մարդու իրավունքների պաշտպանություն, իրական ժողովրդավարություն եւ օրենքի գերակայություն։ Ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը որևէ առնչություն չունեն այդ հիմնարար սկզբունքների հետ, պայման ունեին այդ անդամակցությանը կազմակերպության անդամակցելու իրենց կոնֆլիկտը Լեռնային Ղարաբաղի հարցում լուծել միայն խաղաղ բանակցություններով, հարգելով միջազգային ընդունված ձևաչափը, այն է Միսկի խումբը,
Եվ ինչ են անում այս երկու պետությունները, իրար հետ համաձայնությամբ գալով Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը, երկու հետամնաց բռնապետեր, հրահրում են պատերազմ, այդ պատերազմը հանգեցնում է հսկայական հումանիտար հետևանքների, Եվրոպայի խորհրդի պատասխանատվության տարածքում, անկախ դրանից դա ադրբեջանական վերահսկողություն է թե հայկական, տեղի է ունենում պատերազմ, էթնիկ հայ բնակչության ցեղասպանություն եւ բռնի տեղահանություն, դրանից հետո հիմնարար սկզբունքների կոպտագույն խախտումներ եւ ահա ընդունելություն Նիկոլ Փաշինյանին այդ կազմակերպությունում։ Սա նշանակում է, որ իմ ընկալումներում ես ասում եմ նաև որպես Եվրոպայի խորհրդի կողմից հիմնադրված երկու քաղաքական դպրոցների շրջանավարտ, տեղական ինքնակառավարման հարցերով Եվրոպայի խորհրդի երբեմնի փորձագետ, իմ ընկալումներում Եվրոպայի խորհուրդը քաղաքական իմաստով դադարեցրել է իր գործունեությունը եւ ես չգիտեմ թե որքանով է նպատակահարմար մեր երկրի հետագա անդամակցությունը այլևս այդ կազմակերպությանը։ Իդեպ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի Ստրասբուրգ կատարած այցելությանը նրան չի ուղեկցել արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, ինչը որ չափազանց տարօրինակ է, նաև ինստիտուցիոնալ իմաստով, որովհետև Եվրոպայի խորհրդի կառավարման բարձրագույն մարմինը նախարարների կոմիտեն է, որի կազմում ընդգրկված են արտաքին գործերի նախարարները։ Եվ Հայաստանի արտաքին գործերի նախարարը չի ուղեկցում վարչապետին Եվրոպայի խորհուրդ կատարած պաշտոնական այցելության ընթացքում։ Դրա փոխարեն նա գնում է Վարշավա մասնակցելու մի ոչ մեծ հեղինակություն ունեցող անվտանգային համաժողովի կոնֆերանսի, որը կազմակերպել է Վարշավայում մասնավոր հիմնադրամ, ես դրան անձնապես տեղյակ եմ, ես եմ որպես դեսպան մասնակցել համաժողովին, ուրեմն մասնակցում է այդ համաժողովին եւ այնտեղ հանդիպում է Ուկրաինայի արտաքին գործերի նախարարի եւ մի շարք այլ ոչ էական պաշտոնյաների հետ։ Դրան հիմա ես կանդրադառնամ։ Մի խոսքով սա Նիկոլ Փաշինյանի այցելությունն էր Ստրասբուրգ։ Ստրասբուրգից Երևան գալուց հետո հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանը մեկնում է Կոպենհագեն մասնակցելու եվրոպական ուրեմն համայնքի քաղաքական համայնքի 7-րդ գագաթաժողովին, սա ոչ պաշտոնական միջոցառում է, որը կազմակերպվում է ոչ թե ինչ-որ մի կազմակերպության ձևաչափով, այլ անհասկանալի, այսինքն նշ չի, որ միայն Եվրոպական միության անդամ երկրներն են դրան մասնակցում, անունը դրել են Եվրոպական քաղաքական համայնքի 7-րդ ընդհանուր գագաթաժողով։ Այս գագաթաժողովները, սիրելի հայրենակիցներ, ստեղծվել են ռուս-ուկրաինական հակամարտությունից հետո, այսինքն առաջին անգամ այս եվրոպական երկրների ղեկավարները սկսել են պարբերաբար հանդիպել ռուս-ուկրաինական պատերազմից հետո եւ հիմնական քննարկման թեմաները դրանք եվրոպական երկրների եւ իրանց դաշնակից երկրների, այդ թվում կազմակերպությունների, դրան պարբերաբար մասնակցում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, Եվրամիության տարբեր բարձրաստիճան պաշտոնատար անձինք եւ այլն, եւ հիմնական նպատակը արևմտյան պետությունների կոնսոլիդացված ջանքերն են, քննարկումների առանցքը ուղղված Ռուսաստանին, այսինքն ինքը իր բնույթով հակառուսական քաղաքական միջոցառում է եւ դրան մասնակցությունը մի երկրի, որը Ռուսաստանին իրեն բարեկամ է համարում, դա խիստ տարօրինակ է։ Օրինակ ԱՊԱ անդամ երկրներից այդ գագաթաժողովերին միշտ մասնակցում է մենակ Հայաստանն ու Ադրբեջանը, ԱՊԱ անդամ ուրիշ ոչ մի երկիր դրան չի մասնակցում։ ՀԱՊԿ անդամ ոչ մի երկրի ներկայացուցիչ դրան չի մասնակցում։ Այս տարի օգոստոսին Նիկոլ Փաշինյանը գնացել էր մասնակցելու Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթաժողովին։ Բացի Էրդողանից, իրենից ու Ալիևից, ուրիշ ոչ մի երկրի ղեկավար չկա, որ համ Շանհայի համագործակցության կազմակերպություն գնա, համ եվրոպական քաղաքական համայնքի համաժողովին։ Այսինքն սրանք եւ ընտեղ են իրանց գցում եւ ընտեղ։ Իրենք իրենքով Փաշինյան, Ալիև, Էրդողան։ Իդեպ ասեմ, որ այս ձևաչափումը, որ ստորագրվել է, հայ ժողովրդի համար պատմական
ողբերգական փաստաթղթերից մեկը, խոսքը վերաբերվում է 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտարարությանը, որով առաջին անգամ Նիկոլ Փաշինյանը Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմում, այսինքն մեզ համար ողբերգական իրադարձությունները նույնպես տեղի են ունենում այս համաժողովի շրջանակներում։ Եվ ինչն է հետաքրքիր, որ այս համաժողովի անդամ երկրները որոշել են, որ հաջորդ նմանատիպ ձևաչափով հանդիպումը 8-րդ համաժողովը 2026 թվականի մայիսին տեղի է ունենալու Երևանում։ Ինչ ասա նշանակում, որ 2026 թվականի հունիսին նախատեսվում է խորհրդարանական ընտրություններ, մայիսին լինելու է նախընտրական քարոզարշավի շրջանը եւ եվրոպական երկրները, դրանց առաջնորդները հատուկ որոշել են գան Հայաստան իրենց քաղաքական աջակցությունը ըստ էության հայտնելու Նիկոլ Փաշինյանին, իրենց այցելությամբ մասնակցել նրա քարոզարշավին, օգնել նրան, ցույց տալու, որ նա ունի միջազգային հեղինակություն եւ այլն, եւ չի բացառվում նաեւ, որ այդ առիթով Հայաստան այցելի նաեւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Իհարկե իրանք միշտ չի որ բոլոր համաժողովներին մասնակցել են, օրինակ 23 թվին Գրանադայի համաժողովին Իլհամ Ալիևն ու Էրդողանը չեն մասնակցել։ Նրանք կարող են նաեւ չգալ, բայց եվրոպական երկրները այս ձևով աջակցում են ըստ էության Նիկոլ Փաշինյանին իր հակառուսական եւ պրո-թուրքական, պրո-ադրբեջանական քաղաքականության հարցում, այսինքն դու արա ամեն ինչ Ռուսաստանի դեմ, արա ամեն ինչ Թուրքիայի եւ Ադրբեջանի օգտին, դե Ադրբեջանը Թուրքիայի պրոքսի պետություն է, իսկ Թուրքիան դաշնակից, ուզում եմ հիշեցնել, որ Թուրքիան այս տարածաշրջանում միակ երկիրն է, որը ոչ միայն ՆԱՏՕ-ի անդամ է, այլ նաեւ Եվրամիության ասոցիացված անդամ եւ Եվրամիության Մաքսային միության անդամ։ Հետեւաբար եվրոպական երկրների համար գլխավոր դաշնակիցը Թուրքիան է, եւ եթե Հայաստանը իր շահերի հաշվին ամեն ինչ անում է ի օգուտ Թուրքիայի եւ իդեմ Ռուսաստանի եւ Իրանի, ապա նա այդ քաղաքական աջակցությունը ստանում է նաեւ եվրոպական երկրներից։ Նիկոլ Փաշինյանը այդ Կոպենհագենում նախ անցել է իր հերթական խայտառակության դրսևորումներին, խոսքը վերաբերում է այդ հեծանվավարությանը, որը որ երկար ժամանակ չէր անում, այսինքն ոչ Չինաստանում էր հեծանիվ քշե, ոչ Մոսկվայում, ոչ Նյու Յորքում, բայց Կոպենհագենում նորից որոշեց հեծանիվ քշի, եւ նա մի շարք երկկողմ հանդիպումներ է ունեցել։ Այդ երկկողմ հանդիպումներից են Ֆրանսիայի նախագահի հետ, Մոնտենեգրոյի նախագահի հետ, Եվրոպայի խորհրդանի նախագահի հետ եւ Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտայի եւ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ։ Հանդիպմանը ներկա եղել նաեւ Կայա Կալասը, որը պաշտոնական, ուրեմն արձանագրության մեջ չգիտես ինչի չի հիշատակում։ Իդեպ ասեմ, Հայաստան Եվրամիության համագործակցության ընթացքում ոչ մի էական ձեռքբերում Հայաստանը չունի, ոչ վիզայի ազատականացում է իրականացվել, ոչ ֆինանսական աջակցություն է տրամադրվում Հայաստանին։ 2023 թվականի Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթղթից հետո խոսք էր գնում Հայաստանին գոնե ասենք 10 միլիոն դոլար արժողության մի հատ վրան տրամադրելու մասին, խոսքը վերաբերում էր զինվորական, ուրեմն բժշկական մի վրանին, որը պետք է հագեցած լիներ նաև բժշկական սարքավորումներով ու պարագաներով 10 միլիոն դոլար արժեքով, բայց այդ օգնությունն էլ Հայաստանին չի տրամադրվել, որովհետև Հունգարիան միշտ վետո է կիրառում Հայաստանին տրամադրվող օգնության վերաբերյալ։ Հունգարիան էլ հիմա ղեկավարում է նույն Վիկտոր Օրբանը, որը որ Ռամիլ Սաֆարովին արտահանձնել է Ադրբեջանին եւ վերջերս այցելություն է ունեցել նաեւ Ադրբեջան, այցի ընթացքում եղել է նաեւ օկուպացված Արցախում։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի հետ կարճատև շփումներ չասեմ, տպավորիչ էր նաեւ այն, որ Ալբանիայի վարչապետն էր ծաղրում Հայաստանին ըստ էության, պայմանավորված Թրամփի հերթական սխալ արտահայտության հետ, որ Թրամփը Հայաստանի մասին ինչքան այդ
օգոստոսի 8-ից խոսում է, բանավոր խոսքում, հələ ոչ մի անգամ Հայաստան չի ասել, միշտ ասում է Ալբանիա կամ Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևին ազգաններով ընդհանրապես չի հիշում, եւ 3 անգամ ասել է, որ Ալբանիայի եւ Ադրբեջանի, Ալբանիայի եւ Կամբոջայի, Ալբանիայի եւ Ադրբեջանի այտենց մեջ խաղաղություն է ինքը հաստատել, եւ Ալբանիայի նախագահը ծաղրում էր, Ֆրանսիայի նախագահին ասում է, բա ինչ չէ շնորհավորում, որ մենք Ադրբեջանի հետ համագործակցություն խաղաղություն ենք հաստատել։ Իդեպ շատ նվաստացուցիչ է նաեւ Ֆրանսիայի նախագահի կեցվածքը, երբ որ Իլհամ Ալիևը նրան պարզապես վերջին շրջանում ծաղրում էր եւ վիրավորում նրա վարած քաղաքականությանը եւ այլն, անինքնասերի նման դեռ կանգնած Իլհամ Ալիև այդ հետամնաց երկրի հետամնաց բռնապետի կողքը, Ֆրանսիայի պես երկիրը, որը որ աշխարհի ամենաազդեցիկ երկրներից մեկն է։ Սա էլ իր ստորացուցիչ կեցվածներ այդ հարցում։ Այս Արադ Միրզոյանի Վարշավայի այցին շատ բան չունեմ ասելու, նա գնացել է մասնակցելու Վարշավայի անվտանգային համաժողովին, սա ոչ մեծ հեղինակավոր հանձնաժողով է, Մյունխենի անվտանգային համաժողովի ուրեմն նմանությամբ, Վարշավայում դա կազմակերպում է մի մասնավոր հիմնադրամ, եւ երբեք Հայաստանից բարձր մակարդակի ներկայացուցիչները դրան չեն մասնակցել, անցած տարի Արադ Միրզոյանը մասնակցել է նաեւ այս տարի, անցած տարի նրան Լեհաստանում ոչ մեկ չի ընդունել, այս տարի գոնե արտգործնախարարն է ընդունել, հանդիպում է ունեցել Ուկրաինայի արտաքին գործերի նախարարի հետ, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի հետ, որովհետեւ գլխավոր քարտուղարը դրան չի մասնակցում, Լիտվայի արտաքին գործերի նախարարի հետ։ Ինչպես նաեւ այնց հանդիպումները, որ անծանոթ մարդը կարող է տենա ասի դե հիմա պաշտոնական հանդիպումը աթոռները դրած են նստած են, երևի կարևոր մարդ է, այլ արտաքին գործերն։ Ուրեմն այդ ֆորումի կազմակերպիչի հետ հանդիպել Զբիգնև Պիսարսկու եւ նրա կնոջ առանձին, այսինքն մի հատ հանդիպում ունեցել է Զբիգնևի հետ, մի քանի ժամ հետո էլ մի հատ առանձին այս պաշտոնական հանդիպում էլ Կատարժինայի հետ։ Ամուսիններ են, ընդ որում իրանք են այդ հիմնադրամը ստեղծել, այդ ֆորումը իրանք են կազմակերպում այդ Պուլավսկի հիմնադրամի ու այսինքն ոչինչ չունեն անելու ու այդ ձևով պաշտոնական հաղորդագրություններ են լցնում, ու այդ իմաստով շատ տարօրինակ է նաև արտաքին գործերի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղարը Դավիթ Կարապետյանը, որի ամուսին կինը նաև ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից падգամավոր է, ուրեմն այստեղ են Իրանը նենց է պահում, ոնց որ ինքը նախարարից բարձր պաշտոն ունենա այդ նախարարությունում։ Այն դեպքում, երբ որ իր պաշտոնը դիվանագիտականը չի, վերջին օրենսդրական փոփոխություններից հետո ԱԳՆ աշխատակազմի ղեկավարի պաշտոնը քաղաքծառայության պաշտոն է։ Իսկ դիվանագետել չի, բայց պաշտոնական հանդիպումներին ինքը ավելի առաջ է նստում, քան Լեհաստանում Հայաստանի դեսպանը։ Երբ որ ինքը դիվանագետ չի, ու ինքը անկապ ինչ-որ հանդիպումներ ունենում տարբեր մարդկանց հետ եւ դա լուսաբանում են, ներկայացնում են որպես առանձին հանդիպումներ, երբ որ նման բան չի կարող լինի։ Կառավարության նիստում առանձնապես որևէ իրադարձություն չի եղել, արդեն երկրորդ նիստն է հերթական, որ Նիկոլ Փաշինյանը չի վարում, փոխվարչապետներն են վարում, որտեղ ինքը Հայաստանում չի գտնվում։ Անցնող շաբաթվա ընթացքում ազգային ժողովն էր արտահերթ նիստ հրավիրել։ Այս արտահերթ նիստից ես 2-3 հիմնական թեմաներ եմ առանձնացրել ներկայացնելու ձեր ուշադրությանը։ Մեկը վերաբերվում էր ազգային ժողովի Հայաստան խմբակցության կողմից ներկայացված մի օրենսդրական նախաձեռնությանը, որը փոփոխություն էր նախատեսում քրեական օրենսգրքում եւ նպատակ ուներ քրեականացնել հայոց ցեղասպանության ժխտումը։ Մեր քրեական օրենսգիրքը պարունակում է հոդված, որ առհասարակ ցեղասպանությունների խրախուսումը, ցեղասպանությունների չգիտեմ, վերաբերյալ դրական խոսույթը արդարացնելը եւ այլն համարվում է քրեական հանցագործություն, բայց ընդհանուր է ձևակերպումը։ Հիմա Հայաստան խմբակցությունը, որի կազմում նաեւ մեծ թիվ են կազմում դաշնակցական պատգամավորներ, հաշվի առնելով այս իշխանությունների ապազգային ցեղասպանությունը ժխտող մոտեցումները, ցեղասպանությունը կասկածի տակ դնող մոտեցումները, դրանով պայմանավորված
օրենքի նախագիծ են հեղինակել, որը վերաբերի կոնկրետ հայոց ցեղասպանությունը ժխտելու եւ դա քրեականացվի։ Դե այդպես օրենքներ ընդունվել են Ֆրանսիայում, ընդունվել է Շվեյցարիայում։ Եվ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դեմ է քվեարկում այդ օրենքի ընդունման, այսինքն դրանով ցույց են տալի, որ իրենք հայոց ցեղասպանությունը ժխտելու դեմ չեն եւ դա ընդհանրացնում են ընդհանուր ցեղասպանությունների համատեքստում։ Դրան զուգահեռ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հեղինակել է եւ միայն իրենց խմբակցության падգամավորներով ընդդիմությունը չի մասնակցել, նույնիսկ առանձին հայտարարություններով դատապարտող մոտեցումներ են ցուցաբերել ընդդիմադիր խմբակցությունները, միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները 64 կողմ 0 դեմ 2 ձեռնպահ, ձեռնպահները ենթադրում են, որ կլինեն Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանը, ճիշտ ասած չեմ նայել քվեարկության անվանական արդյունքները, ենթադրում են, որ իրանք կլինեն, որովհետև ընդդիմությունը չի մասնակցել։ Այսինքն մենակ ՔՊ-ով իրանց խմբակցությամբ ազգային ժողովի անունից հայտարարություն են ընդունել, այդ հայտարարությունները ինչի է վերաբերում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման վերաբերյալ հայտարարություն։ Ուրեմն ես ուզում եմ սրան ուշադրություն դարձնել, որովհետև սա հիմնական հիմքը սրա Վաշինգտոնում ստորագրված համաձայնագիրն է օգոստոսի 8-ի, որով Ադրբեջանը ըստ էության պահանջել է Հայաստանից, որպեսզի այդ փաստաթուղթը իրանք ազգային ժողովով այտենց մի վավերացման process անցկացնեն, որովհետև դա այնպիսի միջազգային պայմանագիր չի, որը անցնի վավերացման գործընթաց, Սահմանադրական դատարանով, ազգային ժողովով պաշտոնապես վավերացվի, որովհետև եթե դա արվի, նույնը պետք է արվեր նաև Ադրբեջանում։ Ու ստիպել են, որ սրանք ասեն, նաև ստեղ անեն, որ չստացվի, որ միայն Նիկոլ Փաշինյանն է ստորագրված համաձայնագրերի կողմը, ինքն է ստորագրել, այլ նաև երկրի պարլամենտն է դա արել, օրենքի ուժ հաղորդեն դրան։ Ինչի է սա կարևոր, որովհետև սրան զուգահեռ նմանատիպ հայտարարություն Ադրբեջանի Մելի Մեջլիսը չի ընդունել։ Այսինքն ըստ էության Ալիևը ստիպել ասել է, որ դու տար Վաշինգտոնյան փաստաթղթերը քո խորհրդանով էլ անցկացրու, վավերացման իմաստ հաղորդի դրան։ Իդեպ ուզում եմ հիշեցնել ձեզ սիրելի հայրենակիցներ, որ Մեհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆաևի ստորագրած այդ հայ-ադրբեջանական սահմանային հանձնաժողովների կանոնակարգը Ադրբեջանում չի վավերացվել։ Հիշում եք, չէ՞, որ Հայաստանում վավերացվեց, Սահմանադրական դատարանը այդ վավերացման կապակցությամբ մեկնաբանություններ տվեց անկախության հռչակագրին, ինչին քննադատելու համար էլ ինձ հիմա դատում են, ինձ ներկայացված մեղադրանքը դրան է վերաբերում, իդեպ հաջորդ դատական նիստը հենց հոկտեմբերի 10-ին է, հաջորդ շաբաթ-ուրբաթ օրը այդ թեմայով Ադրբեջանում վավերացման գործընթաց ընդհանրապես չի անցել։ Հիմա սրանք ստիպում են, որ Մեղրին Ադրբեջանին հանձնելու եւ Զանգեզուրի միջանցք տրամադրելու փաստաթուղթը հայտարարության տեքստով նաեւ վավերացվի Հայաստանի ազգային ժողովի կողմից, ինչը արվել է միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից 64 կողմ ձայներով։ Մյուս հարցը, որը ազգային ժողովի վանի տեսանկյունից հետաքրքիր էր, դա ուրեմն մի թեմա հիշեցի։ Դա 44 օրյա պատերազմի զեկույցն է, այդ հանձնաժողովի, այսինքն 44 օրյա պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող, ուրեմն քննիչ հանձնաժողովի զեկույցն է, որը Ալեն Սիմոնյանը ոչ մի կերպ չի դնում ազգային ժողովում քննարկման։ Սա այդ զեկույցի պատասխանատուն Անդրանիկ Քոչարյանն է, Պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովը, որը խախտել է այդ զեկույցը մշակելու եւ ներկայացնելու օրենքով սահմանված բոլոր ժամկետները։ Ազգային ժողովում, երբ որ քննիչ հանձնաժողովներ են ստեղծվում, ըստ կանոնակարգի 6 ամսվա ժամկետում հանձնաժողովը պետք է կազմի իր զեկույցը եւ ներկայացնի ազգային ժողովի քննարկմանը։ Անդրանիկ Քոչյանը 6 ամսում դա չի արել, օրենքը թույլ տալիս է ժամկետը երկարացնել եւս 6 ամսով, եւս 6 ամսով երկարացվել է, բայց այդ ժամկետում էլ իրանք աշխատանքները չեն ավարտել, ավելի ուշ արդեն խախտելով բոլոր ժամկետները, նա նույնիսկ հանձնաժողովի անդամներին չի տրամադրել այդ զեկույցը
նույնիսկ ըստ Ալեն Սիմոնյանի պատշաճ կերպով սկի Ալեն Սիմոնյանին չի հանձնե, նաև չի դնում քննարկման։ Ալեն Սիմոնյանը մեղադրում է Անդրանիկ Քոչարյանին, որ ինքը ժամկետները խախտել է, հետևաբար այդ զեկույցը իրավական արժեք չունի, որ քննարկվի, բայց առանց հասկանալու այդ նույն Ալեն Սիմոնյանը, որ ազգային ժողովի կանոնակարգով ինքն է որպես ԱԺ նախագահ պարտավոր կազմակերպել ազգային ժողովի բնականոն գործունեությունը։ Իսկ ազգային ժողովի բնականոն գործունեությունը վերաբերվում է նաև ազգային ժողովի մշտական, ժամանակավոր, քննիչ հանձնաժողովների բնականոն գործունեության իրան ժամկետը ինքը պիտի ապահովեր, որ այդ ժամկետներում այդ զեկույցները ներկայացվեին։ Բայց նա չի արել, եւ կարծում եմ, որ սա դիտավորյալ է արվում, որովհետեւ նույն կերպ տենց էլ նախորդ գումարման ազգային ժողովում նույն Անդրանիկ Քոչարյանի նախագահությամբ տենց էլ քննարկման չներկայացվեց ապրիլյան քառօրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցը, երբ որ այդ հանձնաժողովում ում ասես հրավիրեցին, Սերժ Սարգսյանը ներկայացավ, Բակո Սահակյանը ներկայացավ, Սեյրան Օհանյանը ներկայացավ, պարզաբանումներ ու տենց էլ այդ հանձնաժողովի զեկույցը ոչ ոք չտեսավ։ Հիմա նույն ճակատագրին արժանացավ նաև 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովի զեկույցը։ Նորին հիշեցի, ավելացրեցի, որ այս շաբաթվա ընթացքում ազգային ժողովը ընտրեց առողջապահության հարցերի հանձնաժողովի նախագահ, հանձնաժողովի նախագահ ընտրվեց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից մի падգամավոր, որը չունի բարձրագույն կրթություն, այսինքն հերիք չի այդ բուժքույրը չունենալով որևէ գիտելիքներ եւ արժանինքներ դարձել էր ազգային ժողովի падգամավոր, հիմա էլ նա պետք է գլխավորի ազգային ժողովի այդ առանցքային մշտական հանձնաժողովներից մեկը։ Ազգային ժողովում այս շաբաթ նաև մի հետաքրքիր իրադարձություն տեղ ունեցավ, լուսաբանեցին, որ պատվաստում են իրականացրել падգամավորների շրջանում։ Ես ճիշտ ասած լսել էի, որ վերջին շրջանում ահազանգեր կար, որ հատկապես Շիրակի մարզում դաբաղ է տարածված որպես հիվանդություն եւ պատվաստումներ են արվում, բայց դաբաղը այն հիվանդությունն է, որ միայն խոշոր եղջերավոր անասուններին է վերաբերում։ Հետևաբար падգամավորներին չէին կարող դաբաղի դեմ պատվաստումներ իրականացնել այդ տարածված հիվանդության պայմաններում։ Հետո որ կարդացի հաղորդագրությունը, համոզվեցի, որ դա դաբաղի դեմ չի։ Դեպ ես տեսա, որ այնտեղ նաև պատվաստվում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը, մտածեցի, որ նրան պատվաստելու անհրաժեշտությունը կարող է կատաղության դեմ պատվաստում, որտեղ նա վերջին շրջանում նաև ահագին, մշտապես շատ ագրեսիվ պահվածք է դրսևորում վերջին շրջանում Թաքուի Թովմասյանի դեմ, մտածեցի, որ կարող է նաև այդպես հանգստացնող դեղեր են ներարկում, բայց պարզվեց չէ, սեզոնային գրիպի համար է պատվաստումները, ու նայում եմ լուսանկարներին, միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորներն են պատվաստում, այսինքն հարց առաջանում էլի, նախ ինչի իրանց աշխատավայրում, եթե հիվանդություն ունեք կամ այտենց վարակվում եք մեկը մյուսից եւ այլն, պատվաստման տեղը պոլիկլինիկաներն են, այսինքն ամեն падգամավոր կամ ազգային ժողովի աշխատակից պետք է գնա իրան սպասարկող պոլիկլինիկա, այդ պոլիկլինիկայում պատվաստվի։ Ով է տեսել մարդուն բերեն առողջապահական ծառայությունը մատուցել աշխատավայրում, այսինքն ազգային ժողովը խո հիվանդանոց չի, այդպես որելի ասենք օրինակ ազգային ժողովում դեպք ա եղել, որ падգամավորը մահացել է, իսկ դիահերձում ազգային ժողովում չեն արել, տարել է դիահերձանում են։ Բայց հիմա եթե ասենք թե падգամավորը հիվանդ է, դրա բուժումը ինչի է ազգային ժողովում արվում, այլ ոչ թե կլինիկայում, պոլիկլինիկայում։ Շատ տարօրինակ է։ Ու ինչն է տարօրինակ նաև թե ունեք ազգային ժողովի աշխատակիցներ են բան, դա ոնց որ ստիպել էլի մարդուն բան, ու նկարները տարածել է սա։ Օրենքով արգելված է նման բաներ հրապարակել է, որովհետև դա բժշկական գաղտնիք է, այսինքն մարդը ինչ հիվանդություն ունի, այդ հիվանդության դեմ ինչ բուժում է ստանում, դա
անհատական տեղեկությունը, օրենքով պաշտպանված տեղեկությունը առավել եւս բժշկական գաղ։ Հիմա ասենք մեր ինչին էր պետք իմանայինք, որ ենթադրենք Հայկ Կոնջորյանը կամ Արթուր Հովանեսյանը հիվանդ են։ Ու հիվանդ են հերիք չի, մի հատ էլ պատվաստվում են։ Ստահասկեր, եթե նման բժշկական միջամտություն արվում է, դա պետք է մարդկանց պարագայում դա պիտի գաղտնի պահվի։ Ասենք օրինակ, եթե հիմա որևէ անասնապահական ֆերմայում հրավիրեն զոոտեխնիկ, անասնաբույժ եւ ինքը այդ հորթերին, կովերին, ցուլերին պատվաստվի կամ ասենք արհեստական բեղմնավորում անի, դա նորմալ անասնապահական միջամտություն է։ Կարան նաեւ նկարեն ցույց տան, որ ասենք այդ ֆերմայում բոլոր անասունները պատվաստված են, առողջ են, եւ նույնիսկ կարա որպես գովազդ ծառայի, որ իրանց ֆերմայում բոլոր անասունները պատվաստված, բայց ազգային ժողովի պարագայում դա ոչ միայն պետք է, նաեւ չի կարելի, բայց այդտեղ լուսաբանել են այդ ամեն ինչը եւ պիտի ասենք, որ իրենք այդ բուժումը ստացել են։ Սեզոնային գրիպ, դեպ ասեմ, որպեսզի ես Դաբաղի մասին նոր խոսեցի, որպեսզի թյուրիմացություն չառաջանա, Դաբաղը միայն խոշոր եղջերավոր անասունների շրջանում է։ Իրանցը սեզոնային գրիպ է եղել։ Ուրեմն մեր հաջորդ ռուբրիկան, որ մենք միշտ պահում ենք այս շաբաթվա ամփոփման մեջ, դա քրեաիրավական ուրեմն ընթացքն է, այս իմաստով ամենամեծ հասարակական ցնցում առաջացրած տեղեկությունը, որ մենք ստացանք, մեզ համար, բոլորիս համար, մեր ողջ հասարակության համար նվաստացուցիչ եւ խայտառակ, դա Շիրակի Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ, բարձրագույն հոգևոր խորհրդի անդամ, արքեպիսկոպոս Միքայել Աչապահյանի, մեր սիրելի սրբազանի դեմ կայացված վերջնական դատավճիռն էր, որով Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը նրան դատապարտեց 2 տարվա ազատազրկման։ Չասեմ, թե ինչքան հանիրավի է այդ ամբողջ process-ը, որովհետև Միքայել Սրբազանը դատապարտվեց մի արտահայտության համար, որը նա հնչեցրել է 2023 թվականին, 23 թվականի իր հնչեցրած արտահայտությունը իրավական ոչ մի գնահատականի չի արժանացել դրանից հետո, 24 թվականին Դանիել Իոնիսյանը ինքն է հաղորդում տվել դատախազությանը հանցագործության մասին, հենց այդ արտահայտության, այդ հարցազրույցի վերաբերյալ դատախազությունը գրավոր պատասխանել է, որ Միքայել Սրբազանի հայտարարությունները իրենց մեջ հանցանք չեն պարունակում եւ հիմք չեն հանդիսանում քրեական վարույթ նախաձեռնելու համար, 25 թվականին եկեղեցու դեմ այս արշավի շրջանակներում ոչ միայն նրան մեղադրանք առաջադրվում, այլ խայտառակ կերպով մայրաթոռի տարածք իրավապահների ներխուժումով նա ձերբակալվում է, կալանքն է կիրառվում որպես խափանման միջոց, նախաքննություն ավարտից հետո խափանման միջոց չի վերանայվում, հիմա էլ նա դատապարտվում է եւ չնայած որ մեր քրեական օրենսգիրքը մնացած բոլոր դեպքերում պատժի չափը սահմանելիս դատարաններին նախատեսում է, որ նրանք պետք է հաշվի առնեն նաև անձի կերպարը, առաջին անգամվա դատվածության հանգամանքը, նրա կարգավիճակը եւ այլն, սրանք բոլորը մեղմացուցիչ հանգամանքներ են հանդիսանում դատավճռի կայացման համար, բայց դատախազությունը պահանջել էր 2 տարվա 6 ամսվա ազատազրկում, դատանը բավարարում է 2 տարվա ազատազրկումը եւ մեր սիրելի Սրբազանը շարունակում է մնալ կալանքի տակ։ Սա խայտառակություն է։ Օրինակ իմ նկատմամբ բռնություն գործադրած մարդասպանները, որոնք ակնհայտ սպանելու մտադրություն ունեն, ովքեր տեսել են տեսանյութը հիշում են, նրանք ոչ թե հայտարարություն են արել, բռնության կոչ են արել, որ պետք է Էդգար Ղազյանին ծեծել, բանանել, ահաբեկել, այլ իրականացրել են դա, կազմակերպված հանցավոր խումբ են ստեղծել, եկել են դարանակալել են մեր շենքի մոտ, դաժան բռնության են ենթարկել, իսկ կոչ չեն արել, դա իրագործել են։ Այդ մարդկանց նույն Երևան քաղաքի ընդհանուր իրավասության քրեական դատան այլ կազմով մեղավոր ճանաչելով, այսինքն համարելով, որ այդ հանցանք իրանք են գործել, մեկին դատապարտել է 150 ժամ աշխատանքով, մյուսին 150 ժամ, մյուսին 80 ժամ, 3 հոգի են եղել խմբով։ Նրանք աշխատանքով են դատապարտվել։
Միքայել Սրբազանի պես մարդը, որը արտահայտությունը արել, որին դատախազությունը հանցանք չի համարել, դատապարտել են 2 տարվա ազատազրկման։ Սա այն խայտառակությունն է, որը որ մենք տեսնում եւ ապրում ենք մեր օրերում։ Այս շաբաթվա ընթացքում պարզ դարձավ, որ Վճռաբեկ դատարանը չի ընդունել վարույթ Ջալալ Հարությունյանի բողոքը, որը ուժի մեջ է մտել ավելի ցածր ատյանի դատարանների որոշումը եւ Ջալալ Հարությունյանը պետքա գրի իր պատիժը բանտում, այսինքն նա պետքա բանտարկվի։ Իհարկե, թե ինչ մեղքեր է գործել Ջալալ Հարությունյանը, հետո ինքը եղել է, ինչի եմ համարում սա առանձնացնում, որովհետեւ Ջալալ Հարությունյանը 44 օրյա պատերազմի առաջին օրվանից մինչև իր ծանր վիրավորում ստանալը եղել է Պաշտպանության բանակի հրամանատար, Պաշտպանության նախարար Արցախի Հանրապետության, պարգևատրվել է Արցախի հերոսի բարձրագույն կոչմամբ, ոսկե արծիվ շքանշանով, եւ հիմա նա պետք է հայտնվի բանտում։ Բանտում է նաեւ Ջալալ Հարությունյանին փոխարինած Պաշտպանության բանակի հրամանատար պատերազմի օրերի Միքայել Արզումանյանը, ադրբեջանական բանտումը Պաշտպանության բանակի մեկ այլ հրամանատար Լևոն Մնացականյանը, Պաշտպանության բանակի հրամանատարի նախկին տեղակալ գեներալ-մայոր Դավիթ Մանուկյանը, իսկ Հայաստանում քրեական գործերով են անցնում Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պատասխանատուներ, Պաշտպանության պատերազմի ժամանակվա Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Տիրան Խաչատրյանը, գլխավոր շտաբի պետի տեղակալներ պատերազմի ժամանակվա Անդրանիկ Մակարյանը, Ստեփան Գալստյանը, այսինքն սա ինչ է հուշում, որ ոնց որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունն է դատվում Բաքվի դատարանում նստած է Բաքվի բանտերում, ըստ խաղաղության համաձայնագիր կոչված փաստաթղթի, Հայաստանի ողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը, նախագահները, պաշտպանության նախարարները, շտաբի պետերը, տեղակալները բոլորին տարբեր պատճառներով, տարբեր քրեական գործերով սպառնում է բանտարկություն։ Սա Ադրբեջանի պահանջն է, որը արմատավորված է, արտացոլված է նաև խաղաղության պայմանագրում։ Այլ հարցերից մի շարք թեմաներ եմ առանձնացել, փորձեմ արագ անցնել եւ ավարտել։ Աննա Հակոբյանը վերադարձավ Չինաստանից։ Ոնց որ նրա գնալն էր շատ տարօրինակ, անհասկանալի, նենց էլ այնտեղ մնալն ու վերադառնալը։ Նա ասաց, որ դեռ շուտ հայտարարել էր, որ սեպտեմբերից գնալու է Չինաստանում Պեկինի նորմալ համալսարանում, թե համալսարանի անունը չի նորմալ, ես չգիտեմ, մանավանդ որ դրա ուսանողը աննորմալ է, գնում է Պեկինի համալսարանում մագիստրոսական կրթության սովորելու չինական փիլիսոփայություն, քաղաքագիտություն, չգիտեմ ինչ։ Ու երբ որ սա իր մարդու հետ գնաց Շանհայի միջազգային կազմակերպության համաժողով, ընդդից Պեկին, մասնակցեց զորահանդեսին, Ճապոնիա այլևս Նիկոլ Փաշինյանի հետ չգնաց, ընդեղից միանգամից մնաց Չինաստան։ Իբր սովորելու։ Մի քանի լուսանկարներ ու տեսանյութ հրապարակեց իբր գիրք կարդալուց, ես շատ գրքեր եմ կարդացել, աշխարհում շատ մարդիկ են գրքեր կարդացել, ես հենց գիրք կարդալու Այդպես չեմ հիշում էլ, ասեք գիրք կարդալուց մարդը չի նկարվի էլի։ Ամեն գեցեք ինքը եթումա կարապի լճի մոտ ճռ արևի տակ, որ մարդը դե 3 րոպե չի կարա նստի, գիրք հա կար, սուտ, նկարվելու։ Հիմա էսի մի հատ լեռնային անտառների մեջ գտնվող այնպես պանսիոնատ հյուրանոց երևում է, էլի, որ շքեղ հյուրանոց է։ Էրդողանի գիրքը կարդալուց երևում է, որ ծով կա կադրի մեջ, կահույքից Արդեն երևում է, որ դա թանկարժեք կահույք է, ինչ-որ 5 աստղանի հյուրանոցներում գիրք է կարդում, վերջի գիրքը Էրդողանի գիրքը կարդաց եկավ։ Հիմա եկել է արդեն հոկտեմբերի 4-ին բանում էր, Սևանում իրանց ամառանոցում էր։ Այդ նշանակում է հոկտեմբերի 3-ին ընդից դուս եկել մի ամիս։
մի ամսով կրթություն աշխարհի ոչ մի համալսարան չի առաջարկում։ Ճիշտ է, հիմա կրթական ծրագրերը կրճատվում են, կան մագիստրոսական ծրագրեր նույնիսկ 1 տարվա, կամ տարուկեսվա։ Ես իմ մագիստրոսական ծրագիրը անցա 2 տարում։ Բայց 1 ամսով մագիստրոսական ծրագիր չի լում։ Այն մագիստրոսական ծրագրերը, որոնք 1 տարով են, նրանց ակադեմիական ծանրաբեռվածությունը լսարանային այնքան խիտ է, որ առնվազն 6 ամիս նրանք գրեթե ամեն օրը 8 ժամ մենակ լսարանային ժամեր են ունենում, որպեսզի հասցնեն այդ խիտ ծրագիրը 1 տարում կարողանան իրացնել։ Սա մի ամսում ասած բանը, թեմայի Ատենա Խոյսյան մագիստրոսական թեզի ղեկավարը գրքի տվե ասել է գնա բան թեզը գրի։ Այդ ղեկավար երբ հաստատի մի ամսվա մեջ, թեման երբ սուտ ուղղակի չդիմացավ էլի, նա ասենք թե մտածեց այդ տգետների դպրոցի շրջանակներում ասես մի դերասանություն անի, կամ հանես շպրտել են այդ համալսարանից, որովհետև նա սովորող չէր, ոչ լեզու գիտի, ոչ ձեր գիտի, նա ինչ կրթություն ստացողը էր ինքը իր ժամանակին ստե քսոսա փորձ արել որ Հայաստանում էլ ամերիկյան համալսարանում սովորի շուտ, մինչև հանես շպրտել են, ասա հասկացել եմ, ինքն ինքը չի կարացել, ինքը ո՞նց կարա ակադեմիական կուրս հաղթահարի, բացառված բանը նասկի Հայաստանում մասնավոր համալսարան չի կարա սովորի։ Դրանի տեսքից երևում է, վերից երևում է, դրա նա գիտելիք ստացողը, նա դաս սովորողը, նա գիրք կարդացողը։ Հանես շպրտել են, ու եկե Նիկոլ Փարյանը աննան եկել է խորոված են քանում, ասես մե սոված ամբողջ ժողովուրդը խանութները մտնում է ապրանքների գները հասել է եսիմուր։ Թանկությունը ամեն էտապի, ասենք ամեն անգամ մի հատ մտերային խանութ ես մտնում, մի ապրանքի գինը նույնը չի, ոնց որ նախորդ անգամ։ Այս երկիրը այս վիճակում իրանք աննայի այցի կապակցվա ժողովուրդ ասմտենում եք մենք ձեզ ոնց ենք սովածության մատնե, թանկ գցել ես ինֆլյացիայի ճիրանների մեջ, դուք ասма ուրախացեք, որ մենք աննայի գալու պատվին, աննային ինչա թե վռնդել են համալսարանից, մենք խորոված ենք ուտում, Սևանի կառավարական համազգան, Երևանի կառավարական համառանոցից դրանք եթե մի ուրիշ տեղ են գնում, դա Սևանի կառավարական համառանոցն է։ Վերջի գիրքն էլ Էրդողանի գիրքը, որ ինքը կարդացել է Էրդողանի գրած գիրքը, թե թրքասիրություն են ցուցաբերում։ Ուրեմն սրա այդ հանքարդյունաբերական այդ բան համաժողովներին չանդրադառնամ, դրանք ստեղ ուղղակի կարևորը մի բան, որ հանքարդյունաբերությունը բերել են նորից առաջին պլան, այն դեպքում երբ որ խոստանում էին 18 թվին, որ մետաղական հանքարդյունաբերության սահմանափակումներ են լինելու Հայաստանում էկոլոգիական խնդիրները հաշվի առնելով։ Հիմա արդեն Ամուսարի բաժնետոմսերի մի մասն են խլել այդ ընկերությունից ու Գնել Սանոսյանին էլ բարձր աշխատավարձով նշանակել են կառավարության ներկայացուցիչ Ամուսարը շահագործող Լիդիան Արմենիա ընկերությունում։ Ես էլ մի հատ հարցում եմ անելու իմանամ, սա ինչքան աշխատավարձ է, այդ մոտս գրեմ էլի։ Ինչքան աշխատավարձ է ընդեղից ստանում եւ այդ փողը ով է տալի։ Ես վստահ եմ, որ դա դրել են ընկերության վրա, այդ ընկերության տնօրենին այդտեղ ճաշկերու չկա իմ քայլի հիմնադրամի, որ չմասնակցի, փողերը առնում են, վստահ եմ, որ այդ իմ քայլը հիմնադրամի անանուն դոնորների մեջ էլ կլինի Լիդիան Արմենիան, ու հիմա էլ հանքարդյունաբերության համաժողովներ են կազմակերպում, ունդ է հիմարությունը դուք ասած տուֆի հիշատակը պիտի հարգենք, հավերժացնենք, տուֆը չի գնացել, հիմարությունների շարք էլի, կամ գնացել է IT ոլորտի ներկայացուցիչների առաջ նստել, այս դրանց վրա եմ զարմանում, էլի IT ոլորտը համարվում է ինտելեկտուալ մարդկանց, ժամանակակից մարդկանց, այս հիմարությունները դուրս է տալիս սրանք էլ համաձայն ասում են, IT-ն չի կարա զարգանա, եթե կապուչինո չլինի, այսինքն առանց կոֆեի, ապարատի IT ոլորտ գոյություն չունի, որովհետև IT-շնիկը պիտի անպայման ապարատի կոֆե խմի։ Դրանք էլ նստած լսում են, հարցեր են տալի բան, ինժեներներ մի հատ շենք են սարքել, քաղաք, անունը դրել են, մի հատ ջրվեժում մի հատ շենք են սարքել, անունը դրել են ինժեներական քաղաք, մի հատ շենք է, ձեռ են առնում էլի մարդկանց, ու այդ մարդիկ էլ ովքեր են դեն նստած, իրանք թույլ են տալի, որ իրանք ձեռ, կարան ելնեն էթան, չէ, ասենք IT ոլորտի մասնավոր ընկերությունը, դրա համար վարչապետը որն է, ոչ փողն է դրանից, ոչ պետականն է, ոչ բանա, չէ,
Կարող, բայց իրանք նստած լսում են։ Այստեղ է մեր հասարակության դեգրադացիայի որոշակի դրսևորումները, որ իրանք իրանց արժեքը չգիտեն մարդիկ։ Ուրեմն շաբաթվա ընթացքում Արսեն Թորոսյանը գնացել է Բելգրադում մասնակցել է կանանց խնդիրներին վերաբերյալ միակ համաժողովի, որտեղ միակ տղամարդիկն է եղել։ Այսինքն նկարները, որ նայում ես այդ համաժողովի, սաղ կնիկ է, մենակ ինքն է, մթոմ տղամարդ։ Ու այդ համաժողովի շրջանակներում հանդիպում է ունեցել Թուրքիայի ուրեմն ընտանիքի եւ սոցիալական ծառայությունների նախարար Մահինուր Օզդեմիր Գյոկտաշի հետ։ Արսեն Թորոսյանը Իրանը նայում ես թշվառ, տեսքից էլ անգեզ, այս դաշկից ոնց որ հիվանդություն լինի, հա, չգիտեմ, Գորիսում ասում են լոբին պիտի տնել ջրի մեջ արդեն ոնց որ, դրա վիճակը վիճակ չի։ Ուրեմն Հայաստանը Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություններ չունի։ Դա նշանակում է, որ հայ-թուրքական փոխհամագործակցություն ոլորտային գործնականում չի կարող գոյություն ունենա, այսինքն եթե պետությունների միջև հարաբերություններ հաստատված չեն, հնարավոր չի, որ պետության մի նախարարություն համագործակցի մի ուրիշ նախարարության հետ։ Մտե նայել եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության պաշտոնական կայքը։ Այդ նախարարությունը ըստ էության միջազգային համագործակցություն չունի ու գործնականում չի կարող ունենա, որովհետեւ ասենք այդ նախարարության պատասխանատվության ոլորտն են սոցիալական խնդիրները, աղքատության ընտանեկան նպաստի տրամադրումը, զբաղվածության խնդիրները, կենսաթոշակային խնդիր, այսինքն հարցեր, որոնք ներքին կյանքին են վերաբերում։ Հիմա Հայաստանի եւ Թուրքիայի սոցիալ նախարարները ինչ հարցեր պիտի առհասարակ իրար հետ ունենան, դες բան չկա։ Իրան միակ նպատակն է, որ այդ թուրք նախարարի հետ դրոշները դնի, նստի Թուրքիայի դրոշի հետ նկարվի։ Ուրիշ որևէ բովանդակություն չկա ու չի կարա։ Գնացել է համաժողովի, բացի Թուրքիայի նախարարից, ուրիշ երկրների կենիկ նախարարներ են ընդել։ Ոչ մեկի հետ չի հանդիպել, մենակ իրանց հյուրընկալ երկրի նախարարի հետ հանդիպել ու Թուրքիայի։ Ուրիշ ոչ մի հանդիպում ինքը չի ունեցել։ Մեր թուրքագետներն էլ ներկայացրեցին, որ այդ աղջիկը, այդ Գյոկտաշը Բելգիայում ապրել, մինչև Թուրքիա գնալը, նույնիսկ Բելգիայի խորհրդարանի անդամ ա եղել, ու հանը շպրտել են այդ Բելգիայի այդ կուսակցությունից, որի կազմով ինքը, չգիտեմ, իշխող ա եղել թե ընդդիմադիր, մի խոսքով պարլամենտի անդամ ա եղել, հանը շպրտել են իրաց կուսակցությունից հայոց ցեղասպանության հարցում իր ժխտական դիրքորոշման եւ վերաբերմունքի համար։ Ուրեմն շնորհավորանքի մի առիթ ունեմ, ավարտում եմ արդեն, ուզում եմ շնորհավորել մեր ողջ հասարակությանը, որովհետև սեպտեմբերի 30-ին Հայաստանում է գտնվել Ռուանդայի ուրեմն բարձր տեխնոլոգիական արդյունաբերության հարցերով նախարարը Իվ Իռադուկունդան եւ նա համագործակցություն է հաստատել Մխիթար Հայրապետյանի հետ։ Սրտան շնորհավորում եմ մեր ողջ ժողովրդին, որ այլևս Ռուանդայի հետ Հայաստանը ունի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում համագործակցություն։ Իհարկե Ռուանդայի ժողովրդին եմ շնորհավորում, բայց դժվար է Ռուանդայից հիմա այս եթերը լսեն, եթե լսողների մեջ մարդիկ կա, դե հայերը շատ կապված են Ռուանդա։ Ամենքս էլ մի ձևով մեր մեկը կրթության, մեկը առողջապահության, մեկը տուրիզմով Ռուանդայի հետ մեր կապերը շատ մեծ են։ Եթե լսողների մեջ կան մարդիկ, որոնք ունեն Ռուանդայից ընկերներ, բարեկամներ, գործընկերներ, խնդրում եմ իմ շնորհավորանքը նաև փոխանցեք Ռուանդայի ժողովրդին, որ իրանց նախարարը Մխիթար Հայրապետյանի հետ հանդիպել է եւ համագործակցել են։ Մի կարևոր բան էլ ասեմ եւ ավարտեմ, Հայաստան այցելել ԱՄՆ մաքսային եւ սահմանային պաշտպանության ծառայության մի հանձնաժողով սեպտեմբերի 29-ից հոկտեմբերի 11-ը նրանք գտնվելու են Հայաստանում։ Սրա մասին քիչ է խոսվել, քիչ է լուսաբանվել, վստահ եմ, որ սա Զանգեզուրի միջանցքն է, այսինքն է թրիփի ճանապարհը մաքսային եւ սահմանապահ հարցերի հանձնարար, այսինքն այս մարդիկ են, որոնք ապահովելու են ադրբեջանական երկաթուղու շահագործումը, բեռների փոխանցում, այսինքն Զանգեզուրի միջանցք ադրբեջանական տերմիններով ասած, Ադրբեջանին հանձնելու գործընթացի պատասխանատու մարդիկ են, որոնք ժամանել են Հայաստան։ Այսքանը թերևս այս շաբաթվա իրադարձություններից տեղեկացնեմ, որ
Ազգային ժողովում քաղաքացիների ընդունելությունը վախենում էին հրապարակել, միշտ ամսվա վերջին էին ասում հաջորդ ամսվա ընդունելությունը եւ փալնելու։ Այս ամսվա ընդունելությունը դրել են տեղեկությունը դրել են հոկտեմբերի 3-ին, հոկտեմբերի 3-ին դրել են ուրբաթ օրը իրիկուն, որ երկուշաբթի օրը առավոտ ընդունելություն կա։ Ես իհարկե գրանցվել եմ երկուշաբթի օրվանից գրեթե ամեն օր եկող շաբաթ ընդունելություն կա, գնալու եմ։ Այս թողարկումից անմիջապես հետո կարող եք նայել 168-ում տեսագրություն կա Մամիկոն Ասլանյանի հետ, Սաթիկ Սեյրանյանի հեղինակային դասեր հաղորդաշարին, ես էլ եմ հյուր, անմիջապես կարող եք հիմա 168-ի YouTube-յան ալիքով նայել այդ հաղորդումը, իսկ վաղը 168-ում կա շատ հետաքրքիր թեմատիկ զրույց, արդեն տեսագրվել է, կոչվում է Փարաքարի առեղծվածը, մանրամասն ներկայացրել եմ Փարաքար համայնքում 2021 թվականից դրանից առաջ տեղի ունեցած բոլոր քաղաքական գործընթացները մանրամասներով, ամսաթվերով, որոնք իմ խորին համոզմամբ հանգեցրել են այն ողբերգությանը, որին մենք ականատես եղանք սեպտեմբերի վերջին Փարաքար համայնքի ղեկավարի գնդակահարությանը։ Եկող շաբաթ կլինի նաև ոնց որ ամեն շաբաթ Ղազարյան versus Ղազարյանի թողարկումներ, երկու ճակատ podcast 168-ում, ամբասադոր podcast հայկական երկրորդ հեռուստաալիքում եւ նաև այլ հարցազրույցներ, իսկ մենք այս ձևաչափով կրկին կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի օրը հոկտեմբերի 12-ին երեկոյան ժամը 21-ին Facebook-յան ուղիղ եթերում։ Շնորհակալ եմ ուշադրության համար, լավ եղեք։